տոներից առաջ ոչ թե սահմանափակող սննդակարգեր պահպանել, այլ հակառակը տոներից առաջ գոնե 10 օր փորձել շատ ճիշտ, նորմալ, արատ, ինչքան որ պետք է բազմազան սնունդ ընդունել։ Եվ բոլորովին վերջի օրը տոնից առաջ, ամբողջ օրը չմնալ սոված գործերի մեջ, մտածելով, որ հեսա գիշերը սեղանը կդնենք եւ կուտենք, այս ամենասարսափելին է, ինչպես ես արդեն նշեցի, երբ մենք երկար քաղց ենք պահում, մեր այդ ռեզերվը լյարդն է առաջի ռեզերվը, որ վերցնում է իր վրա սնունդով մատակարարել մեզ, մեր ուղեղը, այո, եւ հետո երբ մենք նրան միանգամից ծանրաբեռնում ենք, սա նրա համար շատ ծանր, այսպես հարված է եւ սրանից է, որ շատերի մոտ անգամ այն մարդիկ, որոնք չունեն, գրեթե նայում ես չունի ավելքաշ, բայց ունի լյարդի ճարպակալում։ Սա ինչից է, այսօր շատերը գիտեն, որ իրենք չունեն ավելքաշ, բայց զարմացած, այսպես ուլտրաձայնային հետազոտությունից հետո գալիս են ասում են, բժշկուհի, ես ավելքաշ չունեմ, այս լյարդս ճարպակալած է։ Եվ ես միանգամից սկսում եմ պարզել առաջի հարցս, ինչպես եք սնվում։ Եվ միանգամից պարզ է դառնում դրա պատճառը։